Gel. Gel gezre pakko memar taşara ina Rusiyaka. Futbolistlere yev. 26 yev Açit Serop Galestian hamar 2. Araç kaşvat hartsakvone hamar 10 Alexander Glishich'e. İnչպես նշեցի Արգորտիև Açit խաղա Arman Խաչատրյանը համար 94. Հանդիպումը մեկ նոյի գրող արդեն դիրքային է վերածվել, փոխանցում առաջ, Friday, Սուրանկյան տակ է որոշած փոխանցում կատարել հետ, բայց դա լավագույն որոշումը չէր, այն անմիջապես Եսայանը մտնում է պայքարի մեջ, փոխանցում կատարում շատ նախետևենք Ալիուի փոխանցմանը, անհատ դա մեծ էներգիա է խլում, հիմա լավ փոխանցում է Սալուի կողմից, Ռուբեն Եսայանը մտել է դուգանային հրապարակ, ինչպեսի գրագետ գործողություն հրայմանը եւ ավելի շուտ հայտնվեց այդ տեղում։ Հիմա նորից գրողում է Նոան Վարդանյանը։ Աջ ոտքով է արվածում, թույլ էր արված եւ մենակ այդ են կիսապաշտպանը իր նոմինալ դիրքում, բայց լավ հարմարվել է ավելի հետ խաղալուն Friday-ին առաջ շարժվում, այնտեղ ընկնում է Լեգբոն եւ վնասազերծում կարողացավ կանխել մրցակցիայից գրող։ Հիմա շատ լավ փոխանցում Լեգբոյի կողմից, քիչ էր լավ փոխանցում նորից Մուսախանյանի կողմից, հիմա էլ արդեն փոխանցումը թվում էր թե անհաջող է, բայց հասնում է Եսայանը գնդակին խախտելով, բայց կանոնները միաժամանակ այնքան վերջին հորիզոնականից եւ ընդհանրապես բարձրանալ անընդհատ մրցաշարին Աղուսյակո մոթային մենապայքարն Էստերովն է հաղթում, իսկ հարվածը Ալի Կարաքելյանի չի ստացվում։ Ընդհանուր հարվածները քիչ չեն, 9 հարված են կատարում եւ կարող են ավելի բարձրացնել այդ ցուցանիշը Friday, չկարողացավ անցնել պաշտպանին, փոխանցում է կատարում Համ է հետ, բարձրից փոխանցում Խաչատրյանի կողմից վտանգավոր է դարպասացողն ու դարպասապահն են փրկում այստեղ Արատին, Պոտապովը հասցրեց սև կատարել Վարդանյանի հարվածից հետո, գնդակը շեղեց դեպի դարպասացողը, հիմա էլ շարունակվում է Նոայի գրոհը, այս փոխանցումը արդեն չի հասնի, կարևորը ուշադրությունը պահեց մինչև վերջ Այվազովը, հիմա էլ հարված հեռու Դանելյան, խաղում է Սալուի հետ, վերջինս մտադիր այստեղից հարվածել, հարվածը իսկապես անսպասելի էր, Պոտաս թիկունքով հեռացեց գնդակը Իշխանյանը, հետո էլ արդեն հարված, օրինակ հիմա շատ լավ դուրս բրծավ թիկունքից Իշխանյանի հենց հարձակվողը, Վարդանյան կարող է եզրափակել, ինչպիսի Ալի Կարաքելյանի դեմ ենա գործում, Friday փոխանցում Լևոն Վարդանյանը նորից է հարված կատարում, փոքր ցածից էր փոխանցումը, հետաքրքիր է թե ինչ էր ուզում դրանով անել Առաքելյանը, այդուհանդերձ գնդակը մնացել է հյուրերի մոտ, Գալստյան հարմարեցնում է ձախ ոտքին, լավ փոխանցում էր եւ սպառնալից իրավիճակ էր, եթե հարված հետեւեր կարող էր գոլային այն լինել, իսա հարված եւ փրկվում է այստեղ Նոան, գնդակ փոխանցում առաջ կհասնի գնդակը Գալստյանին, առաջ է շարժվում Արատի աչ հարցակողը, կարող է հարվածել, հարվածում է մոտակա անկյունը, բայց փրկում է Անատոլի Այվազով, ինչպիսի ասնում եմ Ալիու Իսան բարձրից ուղարկում է գնդակը տուգանային հրապարակ եւ Ռուդիկ Մկրչյանը Արատը Սերով Գալստյան առաջ է գնում, աչ վինգերը նրան ոչ մի կերպ չեն կարողանում կասեցնել, Գալստյան գնդակը լավ հասավ նրան, կարող է հարվածել, հարվածը կատարված է, բայց Այվազյանը երկու շերտ անցան մրցակցի պաշտպանության, Դանելյան փոխանցում վտանգավոր է, չկարողացավ կասեցնել գնդակը, որպեսի հարված կատարի Լևոն Վարդանյանը, բայց հիմա ժամանակ է ձերբազատվելու գնդակից, հասնում է գնդակը Ավետիսյանին եւ չկարողանում նույնիսկ հարվածային դիրք դուրս գալ, այնտեղ ակտիվ էր Հրայր Մկոյանը, հիմա հենց նրա մոտ է գնդակը, ցավոք չանցավ այս փոխանցումը Նեստերովի ուղությամբ, արդեն Նոան կարող է պատասխանել, Դանելյան, որ աջ եզրում է հայտնվել, Friday հետ է փոխակում է փոխանցում Ռուդիկ Մկրչյանին, հասնում է գնդակին, հարված չկա, բայց միևնույնն է նրա միտումը Adams Տաթուկանային հրապարակ, հետաքրքիր որ ընդհարցակողի դիրքում այլ ընդհակառակը կազմակերպող դիրք, միգուցե կարդարացնեն մարտի այս շանսը, վտանգավոր հակագրոհի տարբերակ կլիներ, բայց թիկունքով էր Իսան չնկատեց վտանգավորը Լևոն Վարդանյան, խաղից դուրս վիճակ արդյոք չկա, խորքից փոխանցում առաջ կասնի արդյոք ընդդակ Նոյ ֆուտբոլիստին Ապետյան եւ անհաջող հարված, մրցակցի ֆուտբոլիստից ուղարկում է աչ, կարող է վտանգավոր լինել, գնդակը դուրս է գալիս անկյունային,